تصمیم چی جامانه کی چود که سادکسته مرا اولا با مطلسه سینچه ماسوم ورته باونه ملی که زاسرم نیو به تصمیم وان زاسم ور کوپی چلی هلی ات ساتنی که իմ խնդրանքով է քեզ նկատել։ Փող եմ տվել, որ ինքին ուրախացնի էլի, քեզ էշի տեղ դնի ու գա փողերը ինձից ստանա, ջոգիր։ Սուտ ես ասում արայան ասում, դու հենց հիմա փորձում ես իմ գլխին սարքես։ Ձենում ես, հետ նույն բանն է ես էի մտածում։ Եթե նույն բանն է ես էի ասում, որ դու սարկում ես իմ գլխին, որովհետև դու չես կարա Բալայան լինես, արա։ Սուտ ես ասում, արա։ Սուտ ես ասում, այ ոչխար։ Սուտ ես ասում, արա։ Սաթեն հետ աղջիկը չի։ Ճիշտ ես ասում, գիտես։ Սաթեն ոնց որ հրեշտակ լինի, ես էլ կխափվի։ Արա խափում եմ, արա։ Ես ու կոպես էշեի խափվի։ Հե՜, ոնց ես քեզ գում։ Չես մի ասա, ինձնից լավ, քեզ ոչ մեկ չի հասկանա, ախպերս, քվիտ։ Այս խասյան սարգիր արա, ձեն չանինք ասկծանք արա։ Կոգմից թույլ տված աններելի սխալն է եղել Արթուր։ Ես մինչև այդ տականքին չգտնեմ, ինքս ինձ չեմ ների։ Ես կասկածում եմ, որ դու երբևէ կգտնես նրան։ Կգտնեմ, Սպարտակ Յուրովիչ, համոզված եմ, որ կգտնեմ։ Այնինչ ասում եմ, դժվարությամբ եմ ասում, Արթուր, բայց դու ինձ հիասթափեցիր։ Ես միշտ հիացել եմ քո պրոֆեսիոնալիզմով։ Իսկ դու ինչ ես անում, թողնում ես նրան մենակ և գնում ես երեխայի ուսուտ չի հետ հանդիպան։ Սպարտակ Յուրովիչ, կներեք, որ ասում եմ սա, բայց ես էլ մի պահ մի ամիտ գտնվեցի ու փորձեցի խղճալ այդ տականքին, հավատալ նրան, ինչպես դուք։ Ես ոչ մի ամիտ եմ, ոչ էլ դյուրահավատ։ Պարզապես իմ մեջ մի ներքին ձայն մեղքի զգացում արթնացրեց, խղճի խայթ զգացի ու փորձեցի ուշադրություն չդարձնել դրա սրիկայությունների վրա։ Բայց գիտակցում եք, որ նա չի ուղվի։ Հիմա դա չի էական, Արթուր։ Այնքանով է էական, Սպարտակ Յուրովիչ, որ եթե դուք այդ տականքին չխղճայիք ու չտայիք ինձ, մենք այսօր ես փաստի առաջ չենք կանգնի։ Արթուր, դու ինձ ավելի մի զայրացրու։ Պարզապես ցանկացա նրա հետ մարդավարի վարվել, հանուն եղբորս։ Չնայած գիտակցում եմ, որ ալիքի նմանները չեն ուղվում։ Սպարտակ Յուրովիչ, ես դեռ միայն անիմաստ ժամանակ եմ ծախսում, ուրեմն ձեզ եմ վարկացնում։ Արթուր, ավելի լավ է հասկանանք, որտեղ կարող է հիմա գտնվել այդ սրիկան։ Կամ ինչի փախավ։ Դա բերում է նրան, որ Սպարտակ Յուրովիչ, նա ձեր ընտանիքի հետ ինչ-որ կապված ծրագրեր ունի։ Ես աշխատում եմ այդ մասին երբեք չմտածել։ Ինձ ուրիշ հարց է հետաքրքրում։ Ինչին է փախավ դատարկա ձեռան։ Չէ՞ որ կարող էր փողերը վերցնել ու հետո։ Դա նշանակում է, որ նրան փող պետք չի։ Ինչի չէ, որ բանը, մեր մեջ ասաց, ես մտածում էի, որ քեզ ընդհանրապես էլ չեմ տեսնի, հա, որովհետև քիթդ շատ ես ցցել վերև, Յուրիկ, շատ, այսինց երկնքին ես կպնում արդեն քթով։ Ամոթ, ամոթ,
Զանգերիս էլ չես պատասխանում. 100 տարվա անկերդ եմ, ամոթը։ Սովորի, Կարպիկ ջան, սովորի։ Սրանից հետո ես քո համար միշտ անհասանելի եմ լինելու։ Ու եթե դու հանկարծ ուզենաս, որ մենք հանդիպենք, կգաս քարտուղարու մոտ կգրանցվես, ու եթե Աստված հաջողի, կմտնես մոտս։ Վայ, ամոթա, ամոթ, ամոթա, բա որ դու կամ էտ չեղաց Ֆիլիպը լինեիք իմ տեղը, դուք լինեիք ես բիզնես ստեղծողը, ես բիզնեսը ոտի հանողը, ես պատկերացնում եմ, են ժամանակ ոնց էիք խոսելու ինձ հետ, ամոթ, ամոթ։ Կարպիկ ջան, քեզ հետ անցկացրած իմ ժամանակի ամեն մի վայրկյանը կորած է։ Եթե բան ունես ասելու, ասա, եթե չունես, ես ասեմ գնամ։ Չէ, դու ասա, ես հիմա ով եմ, որ դու թանկանոց տղա ես հիմա, ես իմ քրչոտ 30%-ով ինչ պետք է ասեմ, ես զիջում եմ քեզ, դու ասա։ Զիջում եմ, խոսա։ Կարպիկ, դու քո այդ քրչոտ 30%-ով սարանից հետո կանես այն, ինչ ես քեզ կասեմ։ Իա, շատ վերև չթռար։ Դաշտում մնացել ենք ես եւ դու, Բեկնազարյան եւ Բալայան։ Դու պայքարի մեջ ես մտել ամենավատ ու էժան ձևով։ Քեզնից եմ սովորել։ Բայց դու ավելի նագլի ես վարվում, Յուրիկ։ Հա։ Դի է, հասումա հա։ Աղթեր։ Յուրիկ, դու ավելի լավ կլինի են միլիոններով ֆուրաս, որ տարել ես, բերես դնես տեղը։ Կարծում ես չգիտեմ, որ դու ես դա արել։ Լսի, Կարպիկ, ես եմ քո ֆուրը տարել, ես եմ քո գրպանները դատարկել, ես դա չեմ երկում։ Ու դες նագլի նայում ես աչքերիս ու ասում ես, որ դու ես արել դա, հպարտանում ես։ Հա, ես եմ տարել քո ֆուրը, հայ չես, պետքա գրպանիդ խպեն, որ ծնկի գաս։ Ես ծնկի չեմ գա, այդ երազանքներդ մոռացի, ավելի լավ կլինի ֆուրըս բերես դնես տեղը, ու ինձ թշնամի մի սարկի քեզ, գազան մի սարկի ինձ ու մի քիչ ջանիդ։ Ինչ որ, Կարպիկ։ Իմ ֆուրը, իմ միլիոնները, նոր ասեցիր, ֆուրըս։ Ես եմ քո ֆուրը տարե։ Հետո՞վ ասում։ Ո՞նցով ասում։ Յուրիկ, ինձ մի քիչ վածրու, նոր դու խոստովանեցիր։ Հա, բայց դա հլա ապացուցել է պետք։ Ո՞նց, ատենց, հա։ Դու հա պաստորեն ատենց, Կարպիկ, դու էլ մտար իմ տուն, թալանեցիր, մորը սպանեցիր, բայց մինչև ես որ պատասխան չես տվել։ Հա, ես քան էր քո ասացը, ես էր քո ուզացը, դրա համար էր անընդհատ զանգերով զզվացնում, էդ էր քո ասելիքը։ Սպարտակ, դու անուղեղ տղա ես, եթե մտածում ես, որ ես քեզ հավատում եմ։ Ողբերը իսպես չի հավատաս, իրականությանն է պետք հավատալ։ Լսի, ծավատանը, դու մինչև հիմա վարված ես, քո թևերը վարվում են ամբողջ օրը, ու գիտես ինչից, հիմա ասեմ, այն փաստից, որ ես Բալայան եմ, դու ամեն ինչ փորձում ես անես, որ ինձ ինչ-որ կերպով վնաստաս, որ փոխհատուցես այդ քո տանջանքները, բայց այն էլ պարզհասարակ մի բան չես հասկանում, որ դա քեզ մոտ չի ստացվի։ Ճիշտ ես ասում, որ ես արև ճիշտ ես ասում, ու ես խոստովանում եմ, խոստովանում եմ, որ մինչև կյանքիս վերջը չեմ կարա կուլտամեմ փաստը ու չեմ հաշտվի այն մտքից, որ դու Բալայան ես։ Բայց արի պրիզնատարի, որ քեզ ես ավելի վատ օրը գցեցի,
Աղբերս չեմ խափում։ Ես խափեմ, Սաթենը խափի, բա մեղքը չես դու։ Սպարտակ, մի անգամ եմ ասում, ես քեզ հաստատ չեմ հավատում, գիտես խի, որտև Սաթենը ինչի պետք է ինքն իրեն նվաստացներ ու մտներ քո այդ կեղտոտ խաղի մեջ, ինքը ինչ կապ ունի։ Վայ, որը Սարև, աղբերս նոր ասեցի, էլ ես ուզում ասեմ, որը դու մազոխիստ ես, ես ջոկեցի, քեզ դզում ես հավապրելը։ Կարայիր, ավելի նորմալ սուտ հորին էիր, ավելի խելքին մոտ սուտ հորին էիր։ Աղբեր չես հավատում, հարց չկա, քո գործնը։ Ուզում ես էշի կարգավիճակում ապրես միայն թե Սաթենին կողք կտպայես, հարց չկա, դու իմ աղբերն ես, ես իմ պարտքը համարեցի քեզ ասեմ, այդքան բան, մնաս ասես դու գիտես։ Դու ստիպում ես, որ ես էլի քեզ առնեմ իմ աչքի տակ, ու դու գիտես իմ պայմանները, որ ես մինչև չոչնչացնեմ չեմ հանգստանում։ Արա մի հատ հայելի, չէ լավ ավտոս հեռու, այ որ մի հատ հայելի լիներս ես մոտիկիս պահեին, նայեիր քեզ, մի անգամ ես բերանդ կփակեիր, կհասկանայիր, որ ոչնչացված լինելով դու ոչ մեկի չես կարա ոչնչացնես, ավանակ։ Հա հանգիստ, լավ, հասկացանք, սովորություն սարքիր, չեմ ջոգում, մի հատ խփիր զենչանինք, երկու հատ խփիր զենչանինք, ես այսօր որոշել եմ առանց ձեռքերիս ազատություն տալու, առանց զենքով, առանց խոսքով, մենակ խոսքով քեզ հավասարցնում եմ հողին ու վսյո, գիտես խի, որ դե տենց ավելի կայֆա, հաճելի է, հասկանում ես, ու բացի այդ հիշարժանա, հետո սենց կհիշե ու կղժա մի բար։ Տանտանինո, պախնում ես, ասեմ, որ չի օգնի, հետ իմ փորձից եմ ասում, հետենց ուզում ես պախնես, ուզում ես չհավատաս, բայց հետո ուզենալու ես հետ գաս, հետ ես գալու, ես չեմ ընելու, ես կոպես էշ չեմ նստելու, սպասեմ, արա, հատայտվի, արա, հիվան տղա ես, մեջըդ մի պայի, բաց էդ քրոջը սիրտնը, հանգարս չվնասես, արա, հա, գիտես, ես քեզ շնորհակալ եմ, որ այդ աղջիկը հայտնվեց, բայց ինչ էլ ուզումը լինի, ինքը քո կնոջը մոռացնել չտվեց։ Սարկեմ այդ բոմշ, որ մենակ ես չէ, սաղաշխարը վրետ ղժայի հոգնած, այդ բոմշ! Ինձ չի հետաքրքրում, որ դու ժամանակ չունես, ընենց բանա եղել, որ դու պետք է իմանաս ու օգնես, ես գնամ հասեմ քրոջս։ Յո, չլինի, բանը, սամալյոտը օդում պայթելը, աստված պատժել է այդ Ֆիլիպին, էլի? Աստված հաջորդ դավաճանի համար պահել ինքնաթիռի պայթեցումը։ Ջանուն, Ֆիլիպին, ընդեղի օդանավակայանում բռնել են ու միանգամից ձերբակալել են։ Ինչի համար? Չգիտեմ, չհասկացա, Մանոն նենց խուզված էր, նենց խառն էր խոսում, բանը ինչ-որ կեղծ փողերի հետ էր կապված։ Կեղծ փողեր?
Ոնց որ Ֆիլիպի մոտ մեծ քանակությամբ կեղծ փողեր են հայտնաբերել։ Լավ։ Դա գնաց մի 10 տարով հեչիպես։ Հը՞։ Ահա։ Ասում եմ զանգի քրոջը տասա թող թազա մարդու ճարանի, որովհետև Ֆիլիպը գնաց մենակ, իսկ քուրդ մնաց էլի մենակ։ Մեր յուրիկի թեթև ձեռով Ֆիլիպը գնաց մենակ ու երևի մի 10 տարով։ Ես են ասում, սենց ինքն ասում, ոչինչ, թող նոր մարդ գտնի։ Լավ, ասած ես պատրաստ եմ, թող վերադառնա իմ մոտ։ Ոչինչ, ես հեսա հասա քեզ մի երկու խոսք ասեմ, ոչինչ։ Քեզ չէ, ջանուլիս, այսքան ամուսնուս էլի։ Ազի ջան։ Այ, պապայի գերեզման Յուրիկ, ես ոչ էլ շողուլից ընկել եմ, լավ էլ հոտառությունը ստեղն է, ասեմ քեզ։ Ես հենց առաջին վարկյանից էլ հասկացել եմ, որ դու այդ հարիֆին ուզում էիր գցել։ Ահա, բայց չի կարողանում հասկանալ, թե որտեղ։ Լավ, ես շատ խելոքի տեղ մեն իր կարպիչ։ Սպասում էիր, չէ՞ դու սրան։ Ահա։ Պաստորեն դու ոչ մի բանի դիմաց Ֆիլիպից վերցրել ես այդ 20%-ը։ Կարճ ասած, սենց գրուպնիով գցել ես այդ հարիֆին։ Ու գցել ես հերիք չի, մի հատ էլ փակել ես տվել։ Կարճ ասած, արել եմ այն, ինչ որ պետք է անեի, վերադարձել եմ այն, ինչ որ ինձ պատկանում։ Արել եմ այն, ինչ որ 27 տարի առաջ պետք է անեի, պատժել եմ։ Բաբշետը Ֆիլիպին հասնում է, լավ ես արել։ Այ հիմա թող Ֆիլիպը հասկանա, որն է մեր տարբերությունը, թող հասկանա, թե ով է մեզնից մարդ։ Դու լսի, դու Ֆիլիպի դարդը մի լացի, դու քո մասին մտածի, որովհետև քեզ հետ լիքը ճանապարհ ունենք անցնելու, դաժան ճանապարհ։ Հիանալի է, միայն Մանուին եմ ափսոսում, լավ աղջիկ էր։ Վերցրու հերքի եմ փաստը, ախր դու այդ մարդը չես, որ հուսախապան ես ինձ, ինձ պետք է, որ դու հուսախապճան ես ինձ։ Խնդրում եմ, վերցրա։ Այդ սաթենիկը իմ խնդրանքով է քեզ նկատել։ Փող եմ տվե, որ ինքը ինձ ուրախացնի, էլի, քեզ էշի տեղ դնի ու գա փողերը ինձ ստանա, ջոգիր։ Հետացում նապացույց ասպարտակի խոսքերի, դու ինձ խապել ես, բայց ես էլի չեմ ուզում ավոտալ, ես ուզում եմ նայել քո դեմքին, քո աչկերին ու թե ինչի ես էլ չգիտեմ, դա ինձ ինչ կտա,
էլ չեմ հավատում։ Ահ, ինչ լավ է, որ երեխայդ ամեն ինչ կարգին է։ Հապաց ես մեկը վախենում է։ Ինչից ես վախենում։ Ծննդաբերությունից։ Հա, գիտես է, երևի չկա այնպիսի մի աղջիկ, ով չի վախենա դրանից։ Իսկ դու մեծ-մեծ մի խոսի, այնպես չի, որ տղաները այդ ժամանակ պակաս են վախենում։ Ճիշտ ես ասում, երևի որ գա այդ օրը ես քեզանից շատ վախենում։ Միր, գիտես չէ, կյանքս ժամանակի ընթացքում իմ սերը աճում ա քո հանդեպ։ Պապի, մամայի հետ խոսացել եմ ու քո առանձին ապրելու մասին։ Ինչ ասաց։ Դե ինչ պիտի ասեր, դժգոհություն էր, ինչպես որ սպասվում էր, բայց դրանից իմ որոշումը չի փոխվում։ Միշ, ես չեմ ուզում, որ դու ծնողներիդ հետ վատ հարաբերություններ ունենաս։ Բաբի, հիմա քեզ պետք է հանգիստ։ Լսեցիր բժիշկը ինչ ասաց։ Դու հիմա պիտի ավելի հանգիստ լինես։ Գնացինք։ Սպով ասա արել, ինչի՞ ա դեմքդ էս վիճակում։ Բան չկա կյանքս, դու արխային սաղլավ ա լինելու։ Դեմքդ կապտուկների մեջ ա ու դու խոսում ես լավ լինելուց։ Հա, ինչ անենք, դեմքս կապտուկների մեջ ա, զատո տարամս միլիոն ա։ Ավելի կբարձրանա տրամադրությունը, դու երբ իմանաս ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Սյուզիի հայրն էլ իմ դեմ չի բողոքի։ Այսօր մաման զանգեց ու ասաց, որ պապան այդ հարցը լուծել ա։ Էլի խառնվում ա պապա, չեմ ջոք, ուր ես չեմ կարում իմ կնոջ մասին հոգ տանեմ, ինքը պտի խառնվի, հա։ Հերիկա էլի արա, ժամանակը չի, որ կանգ առնի այդ հերդ։ Սպոն, նա իմ հայրն ա, ու դու էսպես չպիտի արձագանքեիր։ Ոբշեմ իմ սրտով չի, որ նա խառնվում ա մեր կյանքին, այդքան բան։ Իմ մասին հոգ տանելը դա դեռ չի նշանակում, որ նա մեր կյանքին խառնվում ա։ Ես ուրիշ ձև եմ մտածում, դու ուրիշ եմ կա։ Ու չի բացառվում, որ հորդ մտքին ինչ-որ բան ալնի, եթե ես բարի քայլեր անում։ Արի ես մասին չխոսենք, հա, թե չէ դժվար ես կարողանամ ինձ լրացնել։ Իսկ դու մի լրի, խոսա, իմ նման խոսա, ասա, որ քո հերը ավելի շատ ա քո մասին մտածում, քան իմ հերը իմ մասին։ Ես նման անիմաստ խոսակցություն ծավալելու փոխարեն նախընտրում եմ իմանալ վերջապես դեմքդ ինչի ա այս վիճակում։ Չղայնացա, ես սենց ինքսից ծեծում էի։ Գիտես, ես քեզ շնորհակալ եմ, որ այդ աղջիկը հայտնվեց, բայց ինչ էլ ուզում ա լինի, ինքը քո կնոջը մոռացնել չտվեց։ Բումշ։ Ինչ։ Մամ, դու պետք ա լսեիր, ոնց էր պապան իմ վրա գոռում։ Վայ բալես, պատմում ես, բայց ես բան չեմ հասկանում, թե ինչ ա կատարվել։ Ուֆ մամ, նորից եմ պատմում, ուշադիր լսի։ Դու նեղություն մի քաշի, դու հացով կեր, ես պապային կզանգեմ, կիմանամ ինչ ա եղել։ Չէ մամ, չեմ ուզում պապան իմանա, որ պապան իմանա, կասի, որ մի բան չեղած, եկել արդեն պատմել եմ։ Փաստորեն դու պապայից նեղացել ես, հա։ Պապան երբեք իմ վրա այդպես չէր բարկացել։ Ուրեմն այդ մարդը ու իր փախուստը լուրջ խնդիր է առաջացրել հորդ մոտ։ Ես պապային հարցնում էի, ով էր այդ մարդը, բայց չէր ասում։ Իսկ ու իրան տեսար։ Չէ մամ, երբ մենք վերադարձանք, այդ մարդը արդեն փախել էր։ Բարզա, պաստորեն հայրդ ինձ վրա է բարկացած, եթե ես կարողանայի գայի քեզ վերցնել, ապա հորդ խնդիրների մեջ չէի գցի։ Դատար ուզում եմ հասկանալ քեզ, որևէ արդարացում գտնել քեզ համար, բայց ոչ, չի ստացվա, դու ներում չունես, դու կարքին չես էլ զղջացել քո քայլերի համար։ Չեմ կարող ես իմ մեջ ուշ գտնել, արհեստական զգացմունքներ չեմ կարող ծնել։ Հույս ունեմ, որ մի օր կազատվեմ քո հանդեպ ունեցած ատելությունից։
Աստված չի ուզում քեզ իր մոտ վերցնի։ Երևի նա էլ չի ուզում քեզ նմանին իր մոտ տեսնի։ Դու հրեշտակ լինելուց շատ հեռու ես, իսկ հրեշները աստվածային տիրույթից դուրս են։ Քո նմանները երկնային կյանքում տեղ չունեն։ Ինչի՞ եմ ես այս վիճակում։ Միայն չասես, վատ սերիալների հերոսների պես հիշողության կորուստ ունես ու հիմա ոչինչ չես հիշում։ Ափսոս, ափսոս, որ դեռ ողջ եմ։ Կուզեի քեզ մեծ նվեր մատուցել իմ մահով։ Երկար մտածեցի ու հասկացա, որ քո մահը ինձ համար պարտություն կլինի, իսկ քեզ համար հաղթանակ։ Ու ամենակարևորը, որ հորս չեմ կարող վերադարձնել դրանով։ Ես քո հորը հարգել եմ ու չեմ մոռանա թե նա ինչ արել ինձ համար։ Դե վերջացրու, մինչ այստեղ գալս վստահ էի, որ շատ բան ունենք իրար հետ քննարկելու, իսկ հիմա հասկանում եմ, որ ոչինչ չունենք խոսալու։ Ես լավ չեմ զգում, խտրում եմ, մնա ինձ մոտ։ Իսկ ուր էիր դու, երբ ես էի վատ, երբ մոր կարիք ունեի։ Մի փորձի մտաբերես, որովհետև դու չկայիր։ Եթե ես մնամ, քեզ ոչնչով չեմ ակնի, բայց բժիշկ կուղարկեմ ու ինքը քեզ կոգնի։ Լիլի, մեկը դու բախտավոր աստղի տակ ես ծնվել, մեկը տանոն, մի վարկյան էստեղից չի բացակայել։ Տանոն, բայց դու էլ ես էստեղ։ Ես էստեղ եմ իմ հանգստության համար ու եկել եմ այնպես, որ ոչ ոք ինձ չտեսնի։ Գիտես, կարող ես ոստիկանություն դիմել ու ասել, որ դժբախտ պատահար չէր, ես եմ քեզ ցած գցել։ Հստատ մի վարկյան չմտածես։ Օրենքի մարդ է, չի էլ ամաչում, ինչ էր անում։ Ո՞վ է օրենքի մարդ, Յուրիկը։ Անոթը, անոթ, աղջի, անոթ։ Դու պետք է այս պատմության կծիկը բացես, դու պետք է Յուրիկին բացահայտես, որ մարդիկ տվյալ դեպքում այդ երկրի օրենքը Ֆիլիպին անմեղ ճանաչի ու այդ Ֆիլիպը նորից իմ քրոջ կողքը լինի։ Այդ պապայի գերես մոտ։ Այդ տղը։ Աղջիկան, ես 30 տարի քեզ հետ ապրում եմ, չեմ իմացել, որ դու գիժ ես։ Որ գիժ չլինի քո հետ կապրեի։ Համեն ինչ ես տենց ասում, որ… Աղջիկան, բա ես ով եմ, որ ես կարողանամ Ֆիլիպի անմեղությունն ապացուցեմ, այն բանի էլ մեղավորությունը, Յուրիկի, այն էլ օտար երկրում։ Այ քեզ բանը։ Դե եթե տենցա, տոմսեր առ, ես գնում եմ քրոջ, Սմոտ Ամերիկա։ Եթե դե բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ռենց մեղք էր այդ տղա, մենակ ա մնացել, լրիվ մենակ ա մնացել, մեղքը շատ տվեց, լավ ձեր ըրնում։ Հասնում ա իրան։ Իրան ով էր ասում ամուսնան այդ պլպլան կոստյումի հետ։ Իմ քույրը նեղության մեջ ա ու ոնց ուզում ես արա, բայց ես պետք ա քրոջս կողքը լինեմ հիմա։ Լավ, վсё, մի անգամ ասեցիր, էլ չկրկնես։ Ինչի՞ որ։ Աղջիկա, դու իմ վիճակը չես տեսնում։ Ինչի՞ քո վիճակին ինչ ա եղել, որ ուրախ բերանը թե նա իրար վրա չի էլ գալիս։ Հա, ոբշեմ տալ լավ եմ զգում ինձ, իհարկե, որ Յուրիկը այդ Ֆիլիպի հետ տենց ա վարվել, բայց որ հիշում եմ, հետո հաջորդը ես եմ, մի քիչ տխրում եմ, էլի։ Ինչի՞։ Ոնց ինչի՞, դե Ֆիլիպին լիկվիդացրեց, միուսը ես եմ, Յուրիկը տենց էլ ասեց։ Դրանն այ, հա, հլը։ Որ ասեց կանի, գիտես չէ, շատ լուրջ մարդ է։ Ինչի՞ մենք ու Ֆիլիպը չենք, չհասկացա։ Ընդ դրա հարցերը լուծենք, որ… Լուծենք, ոնց լուծենք, որ հենա պատրաստվել ես, ուզում ես գնաս արդեն չգիտեմ ուր, լուծենք։
Փողանակ մնաց թե իմ դարդերը լացես, քրոջդ մասին ես մտածում։ Ջանոլեկ, ջանոլեկ։ Լավ, ցավ, տանեմ իսկականից, ասա ինչ անեմ, ինչով քեզ օգնեմ։ Բան պիտի անենք։ Ոբշեմ Յուրիկին պիտի լիկվիդացնենք ավելի շուտ, քան թե Յուրիկը կհասցնի լիկվիդացնել ինձ։ Իե, վախեցա, հա։ Մի վախեցի, ես քեզ եմ։ Վայ, Ֆիլիպ, Ֆիլիպ, պապայի գերեզման վարդուշ, մի ֆուրել չէի ափսոսի, ջան դամը գյորը, մենակ այդ պահին ես Ֆիլիպի դեմքը տեսնեի։ Չեմ հավատում, որ գնացել ես արդեն։ Չէիր հասցնի այսքան արագ դուրս գալ երկրից։ Հիվանդ աղջիկ։ Սկսում եմ հավատալ Բալեան Ալասունին, ու քեզ ավելի եմ ատում, քան նրան, Հիվանդ, Հիվանդ աղջիկ։ Ես ասի չէ, որ չարժի դրան վստահել, չարժի բաց թողնել, չէ, բերանս պակեցիր ու նորից չվստահեցիր։ Ասեցի մարդու տեղ դնեմ։ Դա երջան մարդու տեղ դնես։ Այդ անաստված մարդասպանին ի՞նչ մարդ ու տեղ դնես։ Արթուրին ծառմացրել այն փաստը, որ նա գնացել առանց գումարի։ Որովհետև նրան մեծ հաշվով գումար պետք էլ չի եղել Ահիրջան։ Ինքը հաշիվներ ունի մեր այդ բարձելու, եկել էր այդ հաշիվները բարձել, դրա համար էլ քեզ առևանգեց ու տարավ։ Կարող ասես առևանգում չէր։ Ես հիմա չեմ ուզում քննարկել իմ այդ քայլը։ Բայց ես այդ Արթուրի դեպիլության աշխանը չեմ կարող պատկերացնել, Ահիրջան։ Ինքը քեզ էր խորհուրդ տալիս խոհեմ լինել, բայց ինքը խոհեմ չգտնվեց, հանցագործին թողել է մեքենայի մեջ, ինքը գնացել է ծնողական ժողով։ Յուրի, Արթուրին մի մեղադրի, ամեն մեկս էլ սխաններ գործում ենք։ Բայց ոչ այդ տեսակ սխալ է, մանկամից սխալ է դա, եւս մի անգամ ապացուցեց Արթուրը, որ ինքը չի մեծացել, մնացել է Արթուրիկ։ Ես միայն մի բանից եմ վախենում, որ այդ սրիկան հանկարծ մեր հարազատների կամ ավելի ճիշտ երեխաների դեմ մի ոչինչ չգործի։ Ես անգամ կտոր-կտոր կանեմ, մաս-մաս կանեմ։ Ավելի լավ է դու օգնես Արթուրին գտնել այդ սրիկային։ Բախնամ դա ինչ հաջողվի։ Այդ սրիկան անպայման իր մասին իմաց կտա, երկար չի տևի։ Դա Երջան, դա այդ ցավը տանեմ, եթե երկրից գնալու լիներ, ինքը փողը կվերցներ ու հանգիստ կգնար, չէր փախնի։ Այս դեպքում իսկականից մենք շուտով իրա ձենը կլսենք։ Կասկած չկա, դու պրոֆեսիոնալ դերասան ես, լավ էլ Հիվանդ ես խաղում, լավ սիրահար ես խաղում, հրեշտակի դեմքով սատանա ես դու, Հիվանդ ու վարձու աղջիկ։ Thank you.
Կատես ինձ տանում, բայց արդեն ես են եմ ինձ ատում։ Ոչ մի գիրք չհրապուրեց։ Ինձ դու ես հրապուրում։ Խելոք մնամ։ Ոնց խելոք մնա չես տնում, խելոք եմ գարնուկի պես հետևիցդ նան եմ գալիս։ Մենակ մնում այդ բաժակով ջուր ունի, տամ բրծնեմ։ Ինչ ջուր։ Դե տաղի բլիթի հետ կապված, այն որ պետքա տամ ծառավդ կտրես։ Հա, ի դեպ ասեմ, ջուրը տվել ես, ես էլ խմել եմ, կարող ես հանգիստ լինել։ Դե հիմա ասա քեզ ինչ գիրք եմ նվիրելու, նվիրեմ։ Ճիշտն ասած, ես սիրում եմ գրքերը գնել, ոչ թե նվեր ստանալ։ Հա, բայց քանի որ մենք համարյա թե ամուսնացած մարդիկ ենք, ես այդ գիրքը պետքա քեզ նվիրեմ։ Ընդհանրապես քո կյանքում ինչ պետքա, ես քեզ կնվիրեմ, լավ։ Լավ, բայց ուղում, մենք ամուսնացած չենք։ Բայց կամուսնանանք։ Դու բազմիցս ես այդ հարցը տվել, կարծեմ չէ։ Ու պատասխանել ստացել ես։ Ուրեմն մնում է հարսանեկան անենք։ Կարծես թե հա։ Դե ուրեմն մի հատ էլ ինձ համար սիրային գիրք ընտրի, որ ես էլ կարդամ։ Ինչ չստացվի էլի դու խելացես ես տգետ։ Դե ես քեզ էսպիսին եմ սիրում, բայց չեր խանգարի, որ մի քանի գիրք կարդայիր, նայ։ Բալզակ, Դյումա, Սևակ։ Հաշմանդապ, իբր շատ է ուզում ապրել, այլ հաշմանդապ։ Դու ինչ ես եկել։ Եկել ես ուրախանաս։ Իմացար, որ չեմ կարող քայլել։ Ես ինքս եմ զզվում այդ տեսակի մարդկանցից։ Ոնց կարող եմ ես ինքս այդպիսին լինել։ Բժիշկը ասեց, որ հրաշքով եմ փրկվել։ Ո՞մը պետք է հրաշքը։ Ես չեմ ուզում ապրել։ Ես պիտի մեռնեի։ Դու միշտ էլ էգոիստ ես եղել։ Միայն քո մասին ես մտածել։ Ամեն մարդ դժբախտ է յուրովի։ Եվ հիմա արեմ բոլոր նրանք, ովքեր փորձում են հասկանալ ուրիշի դժբախտությունը։ Քեզնից դժբախտ մարդկանց էլ կգտնես։ Ովքեր են այդ դժբախտները։ Դու թե քո ցինիկ եղբայրը։ Իմ եղբայրը և քո գործընկերը։ Գիտես ինչ, ես դեպքում Ֆիլիպը քեզնից մաքուր գտնվեց։ Նրա շնորհիվ ես դու ազատության մեջ։ Կյանքիդ կեսն անցել է, բայց դու այդպես էլ չես սովորել շնորհակալ լինել մարդկանց։ Քույր ու եղբայր, պիտի երջանիկ լինեք։ Լիլին ինձ ատում է։ Ես դարձա նրա թշնամին։ Ոչ միայն նրա, նաև իմ։ Եթե ես իմանայի դու ինչ ես արել, կհոգայի, որ հոգեբուժարանից դուրս չգաս։ Էլի ուր չի։ Լավություն արա, հոգ տար, որ ես այստեղից դուրս չգամ։ Միայն թե ոչ իմ ձեռքով։ Իսկ Լիլիի ատելությունը քառապատկվեց, քանի որ մինչև էդ էլ հասցրել էր քեզ ատել, դու հասցրել էիր դրան։ Միթե չես ուզում ամուսնուդ համար վրեժ լուծել։ Դե, խնդրում եմ, ես մահ եմ խնդրում, ես չեմ ուզում ապրել։ Գուցե քեզ ևս մի հնարավորություն է տրվել ճիշտ ապրելու։ Ուշա, ես ատում եմ ինձ, անիծում եմ իմ բախտը, որ այսքան դաժանը, նարդար ու անգույն։ Ֆիլիպը մեկնեց, իսկ ես ավելորդ եմ համարում քեզ պատժելը, քանի որ դու քո պատիժն արդեն ստացել ես։ Իսկ Լիլին, Լիլին սովոր է առանց քեզ ապրել։ Երևի սկսեմ շնորհակալությունից։ Շնորհակալ եմ քեզ, որ
պահեցիր Լիլին։ Իմ սխալներն էլ են շատ։ Այ եթե ես առաջ էսպիսին լինեի, Լիլիի մասին ավելի լավ հոգ կտանեի։ Մտածում ես պապատա։ Որոշել եմ խրով չմնամ։ Վայ, բարև ձեզ։ Ալիկ։ Բարև, ժպտերս աղջիկ։